Ողջույն, դուք միացել եք մանկական լիգա մեգա նախագծին, այստեղ մենք հավատում ենք, որ սպորտը կարող է պարգևել ոչ միայն առողջություն, նաև երջանկություն, քանի որ շարժումները ակտիվացնում են երջանկության հորմոնները, նպաստում մարմնի ներդաշնակ զարգացմանն ու ֆիզիկական եւ հոգեբանական որակների կատարելագործմանը։ Սիրելիս, Անժելա, ինչ ես անում։ Ես ակտիվացնում եմ իմ երջանկության հորմոնը։ Եվ ստացվում է։ Շատ լավ է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ինչպես սպորտում, այնպես էլ մեր նախագծում ամեն մի րոպեն շատ թանկ է։ Խնդրում եմ հիշեցնես, ովքեր են կազմակերպել այս նախագիծը։ Այս նախագիծը կազմակերպում են Հանրային հեռուստաընկերությունը, Իմ Քայլը հիմնադրամը եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը։ Մեր նախագծում հանդես են գալիս Արցախից ու Հայաստանի տարբեր մարզերից ժամանած դպրոցական թիմեր, որոնք պայքարում են գլխավոր մրցանակի համար։ Մրցանակը սահմանել է Իմ Քայլը հիմնադրամը, այն է եզրափակիչ դուրս եկած երկու թիմերի դպրոցների մարզադահլիճների հիմնանորոգումը, իսկ նախագծում հաղթող թիմը կստանա ոչ միայն հիմնանորոգված դահլիճ, այլ նաև հագեցված մարզագույքով նոր դահլիճ։ Ես արդեն զգում եմ այդ բույրը պատերի ներքի հոտն եմ զգում, ես այնքան եմ սիրում այդ հոտը։ Դու այդտեղ նաև կուզենայիր մարզվել երևի։ Ես շատ կուզենայի այդտեղ մարզվել։ Ես չգիտեի, որ դու այսքան վառ երևակայություն ունես, մինչ մեր այսօրվա մասնակիցներին ներկայացնելը, ասա խնդրեմ, ինչ հետաքրքիր փաստեր ես առանձնացրել մեզ համար։ Օրինակ դու գիտեիր, թե ինչու են սպորտային կոշիկները երբեմն անվանում sneakers։ Դա գալիս է sneak բառից, որը թարգմանաբար նշանակում է թռցնել կամ գողանալ։ Եվ Որովհետև դրանցով առանց աղմուկ անելու հնարավոր է լինում քայլել։ Արի ամեն դեպքում վերադառնանք մեր մրցույթին ու անդրադառնանք կանոններին։ Մանկական լիգայում կա 4 խումբ A, B, G, D։ Յուրաքանչյուր խմբում ընդգրկված է 4-ական թիմ։ Մրցույթի ընթացքում ամենաշատ միավորներ վաստակած 3 թիմերն անցնում են հաջորդ փուլ, այնուհետև միմյանց հետ պայքարում են խմբի 2-ական թիմերը։ Կիսաեզրափակիչ փուլ են անցնում ամեն խմբի լավագույն թիմերը։ Այստեղ ախումբը պայքարում է B խմբի թիմի հետ, իսկ G խմբի մարզիկները մրցակցում են D խմբի ներկայացուցիչների հետ։ Եզրափակչում հանդիպում են ուժեղագույն թիմերն ու պայքարում գլխավոր մրցանակի համար։ Ահա սրանք էին մանկական լիգա նախագծի կանոնները, իսկ այս պահին առաջարկում եմ վերջապես ողջունել այսօրվա մասնակից թիմերին։ Եկեք ծափարենք Արցախ, Կոտայք, Արարատ։ Շնորհավորում եմ բոլոր 3 թիմերին, այս փուլում հայտնվելն արդեն իսկ հաղթանակ է։ Մինչև փորձությունների մեկնարկը եկեք վերհիշենք, թե որտեղից են եկել երեխաները։ Առաջինի եթերում շարունակվում է մանկական լիգան, իմ կողքին են B խմբի 3 թիմերը, երեխաներ պատրաստ եք պայքարին։ Դե ուրեմն ուշադիր հետևենք հրահանգիչներին։ Մասնակիցը օղակները հերթով տեղափոխելով եւ նրանց միջով ցատկելով առաջ հասնում է կենտրոն։ Վերցնում օղակները եւ անցնում կիսակլոր փոքրիկ արգելքների վրայով։ Վազքով շարունակում է մինչև նշանակետը, շրջանցում այն, վերադառնում է թիմի մոտ եւ օղակները փոխանցում հաջորդ մասնակցին։ Դե ինչ
Ինչ մենք արդեն կարող ենք սկսել B խմբի երկրորդ մրցութային օրվա առաջին փուլը եւ կարծում եմ երեխաները պատրաստ են։ Պատրաստ եք երեխաներ։ Ուրեմն սկսեցինք։ Ուշադրություն, երկրորդ շրջանն է մեկնարկում B թիմերի համար։ Պայքարի մեջ են Արարատը, Կոտայքն ու Արցախը, միաժամանակ մրցում են 3 թիմերն էլ։ Որպես այդպիսին բարդ փորձություն չէ, սակայն շատ կարևոր է այստեղ արդեն ֆիզիկական պատրաստվածությունը։ Տեսնենք, թե որ թիմը կարողանա ավելի պինդ գտնվել եւ վերջնարդյունքում ավելի լավ արդյունք գրանցել։ Հավասար պայքար է, գրեթե հավասար պայքար է այստեղ։ Արցախի մասնակիցը մի փոքր ավելի բարդ տարբերակ է ընտրել օղակը փոխադրելու իր վրայով է անցկացնում, մասնակիցը կարելի էր կողքով փոխադրել օղակը, հիմա այստեղ կիսակլոր գնդակը պետք էր ուղղել եւ այստեղ ժամանակ կորցրեց մասնակիցը, բայց Արցախը առավելություն է ստանում, ամեն դեպքում շատ քիչ, բայց առավելություն ունի, հիմա Արցախ-Կոտայք պայքար է, գերհավասար պայքար, Կոտայքը առաջ է անցնում շատ քիչ, իսկ Արարատի մասնակիցը ետ է ընկնում։ Տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները, մեկ մասնակցով իհարկե դժվար է գնահատել թիմի հնարավորությունները, մարզչական քայլ կարող է լինել այստեղ, մի փոքր ավելի թույլ պատրաստ այս փորձությանը օրինակ մասնակիցը սկզբում կատարի, իսկ հետո արդեն ավելի լավ պատրաստված մասնակիցները վերջում ավարտեն փորձությունը։ Կոտայքի մասնակիցն է փորձում հավասարվել Արցախին, Արարատը նույնպես փորձում է հավասարացնել, մի փոքր դանդաղ է շարժվում առաջ Արարատի մասնակիցը, Արցախը նորից առաջ է անցնում։ Կոտայքի մասնակիցը այս կիսակլոր գնդակների վրայով դժվարությամբ անցավ, հիմա Արարատ Կոտայք դիմակայությունն է։ Արցախը փորձում է առավելությունը մեծացնել, հիմա Արարատի մասնակիցը շատ լավ ու արագ է կատարում փորձությունը։ Նույն արագությամբ շարժվում է նաև Կոտայքի մասնակիցը։ Հիմա արդեն Արցախն է ետ ընկնում։ Կոտայքն ու Արարատը արագության հաշվին կարողացան ստանալ առավելություն, հիմա Արարատը առաջ է անցնում, պետք է վերադառնալու ուղղել։ Այստեղ էլ ժամանակ է կորցնում Կոտայքը։ Ավելի արագ, Արարատը սկզբում հետնապահն էր, հիմա առաջատարն է։ Շատ հետաքրքիր է պայքարը, Արցախը արդեն հետնապահն է։ Մի փոքր դանդաղեցին Արցախի մասնակիցները ու տեսնում եք, թե դա ինչի բերեց։ Կոտայքի մասնակիցն է փորձում հասնել Արարատի մարզիկին։ Մեր էկրաններին հիմա Արցախի մասնակիցն է դանդաղ է շարժվում։ Այսպես չես կարողանա հաղթել այս վարժությունում։ Արարատ Կոտայք պայքարն էր հիմա, Կոտայքի մասնակիցը խճճվեց ու Արարատը առաջ է անցնում։ Ավելի է հետաքրքրանում պայքարը, դժվարությամբ, բայց անցնում է Կոտայքի մասնակիցը, հիմա նորից ժամանակի կորուստ։ Արցախը հասնում է Կոտայքին։ Տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները ամենավերջում, ինչպես են աջակցում իրենց թիմակիցներին, 3 թիմերի մասնակիցներն են։ Այո, Արարատը կարողացավ հավաքվել, ուղղում է մասնակիցը եւ ավարտում է Արարատը 4 րոպե 13 վայրկյան արդյունքով, կլինի առաջատարը Կոտայքը։ Ամենայն հավանականությամբ կլինի երկրորդը, այո, ավարտում է նաև Կոտայքը, իսկ Արցախը այս մրցույթում ավարտում է ամենավերջինը։ Դեռ չի ավարտել։ Այո, ընթացքում առաջատարն էր, հետո դանդաղեց Արցախը, հիմա եզրափակվում է երրորդ հորիզոնականով։ Ավարտվեց առաջին փուլը, մենք շատ դիտարժան խաղի ականատես եղանք եւ արդեն կարող ենք ամփոփել ու բաշխել միավորները։ Այսպիսով, առաջին փուլում Արցախը վաստակել է 1 միավոր։ Եկեք բարձր ծափահարենք Արցախին։ Կոտայքի թիմը ունի 2 միավոր։ Եվ վերջապես Արարատը վաստակել է 3 միավոր։ Այս պայն արդեն կարող ենք ծանոթանալ երկրորդ փուլի կանոններին։
Մասնակիցը բասկետբոլի գնդակը վարելով անցնում է կոների արանքով, ուղղահայաց դրված օղակի միջով եւ վարելով շարունակում դեպի նշանակետը։ Գնդակը դնում է փոքր կոնի վրա, վազքով մոտենում ուղղանկյուն արգելքին, անցնում վրայով եւ ավարտում վազքով։ Մենք սկսում ենք երկրորդ փուլը եւ փորձությունները արդեն գնալով բարդանալու են, բայց մեր երեխաները պատրաստ են, չէ՞։ Գնացինք։ Մեկնարկում է երկրորդ փուլը։ Բասկետբոլային գնդակը պետք է անցկացնեն կոների արանքով։ Այստեղ էլ հանգիստ շատ ճիշտ են կատարում 3 թիմերն էլ։ Արարատը, ինչպես եւ նախորդ փուլում, հենց սկզբում ետ է ընկնում։ Սա միգուցե մարտավարություն է մրցակից թիմերին ապակողնորոշելու համար, դժվար է ասել, բայց փաստ է, որ Արարատը այս պայն առաջատարն է։ Նախորդ փուլի արդյունքում հիմա հավասարվում է Արարատի ու Կոտայքի պայքարը։ Արցախը առաջատարն է։ Կարողանան պահել առաջատարի դիրքը մինչև մրցույթի ավարտը թե ոչ, իմանանք վերջում։ Կոների արանքով գնդակը վարելիս վարպետություն է պետք, պարզապես ուշադրություն, արագություն պետք չէ, այստեղ էլ է ուշադրություն պետք, որպեսզի փոքր կոնի վրայից գնդակը չընկնի։ Եթե ընկնի դա արդեն լրացուցիչ կորուստ կլինի վայրկյանային, որը կազդի հետագայում թիմի արդյունքի վրա, այստեղ ժամանակ է կորցնում Արցախը։ Այստեղ էլ բաց է թողնում գնդակը Կոտայքի մասնակիցը։ Չորրորդ մասնակիցը ավարտեց Արցախի։ Արցախը առաջատար է ու եթե այսպես կարողանա շարունակել վերջին մասնակիցը, ապա այս փուլում կհաղթի Արցախը։ Չորրորդ մասնակիցն է Կոտայքի տեղադրում գնդակը։ Այո, Արցախը հաղթում է այս փուլում 3 թիմերի պայքարում, երկրորդը ընդամենը 2 վայրկյան տարբերությամբ Արարատն է, իսկ Կոտայքը այս փուլում կլինի երրորդը, դա արդեն փաստ է։ Այո, Արարատը շատ լավ անցկացրեց այս փորձությունը սկզբում։ Հետնապան էր, հետո հավաքվեց, ճիշտ է, չկարողացավ առաջին տեղով ավարտել, բայց ընկնում է գնդակը նորից։ Հիմա ընկճվել է, արդեն զգացվեց Կոտայքի մասնակիցը։ Բայց ունենք այն, ինչ ունենք։ Վերադառնում է Կոտայքի 5-րդ մասնակիցը եւ ավարտում է ելույթը նաեւ Կոտայքի։ Եվ այսպես, Արցախը այս փուլում ունի 3 միավոր։ Կոտայքը վաստակել է 1 միավոր, եկեք բարձր ծափահարենք։ Եվ Արարատը վաստակել է 2 միավոր։ Իսկ այս պահին երեխաներ ժամանակն է ծանոթանալու երրորդ փուլի կանոններին, ուշադիր հետևենք հրահանգիչներին։ Մասնակիցը վազքով սկսում է փոխանցավազքը։ 2 ոտքը ֆիքսելով յուրաքանչյուր վանդակում, կողքով անցնում է աստիճանի վրայով։ Վազքով շարունակում մինչև նշանակետը, շրջանցում այն։ Վերադառնալիս 1 ոտքը բռնած ցատկում նույն աստիճանի վրայով, նշված տեղում կատարում 3 բրփի ու միանում թիմին։ Երեխաները արդեն ծանոթացան կանոններին, արդեն կարող ենք սկսել երրորդ փուլը։ Երկրորդ փուլից հետո առաջատար Արարատն է։ Հետաքրքիր պայքար է ծավալվել, 3 թիմերն էլ հավակնում են առաջատարի դիրքին, Արարատը կրկին ու կրկին ետ է ընկնում։ Կոտայքը այս փուլում առավելություն է ստանում սկզբում, սպասենք, թե ինչ կլինի հետո։ Սխալ է անցնում մասնակիցը Կոտայքի հրանգչի ցուցումով վերադարձավ ու նորից անցավ աստիճանի միջով եւ դրա հաշվին հիմա Արցախը նորից առաջատարի դերն է ստանձնում։ Արարատը երրորդն է այս պահին։ Մի փոքր դժվարությամբ, բայց ավարտում է Արարատի առաջին մասնակիցը, Կոտայքի երկրորդ մասնակիցն է։
Շատ լավ անցնում փորձությունը ու հավասարեցնում է պայքարը Արցախի հետ։ Այստեղ է կարևոր ճիշտ անցնել։ Շատ լավ անցավ Արցախի մասնակիցը, նույնը կրկնեց Կոտայքի մասնակիցը։ Կոտայքի մասնակիցը առավելություն է տալիս իր թիմի։ Արարատի երկրորդ մասնակիցը նոր պետք է ավարտի։ Համառ պայքար է Կոտայքի ու Արցախի միջև։ Ինչ կստացվի վերջում։ Շատ ճիշտ է անցնում Կոտայքի մասնակիցը։ Երկու եւ երրորդը։ Երրորդն էլ կատարված է ու վերադառնում են Արցախի ու Կոտայքի մարզիկները։ Արարատը առայժմ չի կարողանում միանալ երկու առաջատարների պայքարին։ Տեսեք ինչ համառ պայքար է։ Փոխնի փոխ հաջողություններով։ Միգուցե հիմա Արարատի մասնակիցը կարողանա միջամտել պայքարին արագության հաշվին։ Սխալ է անցնում փորձությունը։ Արցախը այստեղ ետ է ընկնում ու հիմա Արարատի մասնակիցը կփորձի հասնել, այստեղ էլ է սխալ։ Ինչու կորցնել այդպես մեծ դժվարությամբ ձեռք բերված առավելությունը։ Հիմա էլ Կոտայքի մասնակիցն է ժամանակ կորցնում։ 5-րդ մասնակիցն է գնում Արցախի։ Արարատը շատ քիչ առավելություն ունի այս պահին։ Սխալվեց Արարատի մասնակիցը։ Ու հիմա պայքար է Արարատի ու Արցախի միջև։ Կոտայքը կարծես թե առավելություն է ստանում, այո, Կոտայքը առաջինն է ավարտում այս փուլում իր ելույթը, երկրորդը կլինի Արարատը եւ սա այն դեպքում, երբ ամբողջ մրցույթի ընթացքում Արարատը հետնապահ է։ Արցախի վերջին երկու մարզիկները սխալներ թույլ տվեցին եւ դրա հաշվին Արարատը մրցույթն ավարտում է երկրորդը, Արցախը երրորդը։ Արցախը վաստակել է 1 միավոր, եկեք բարձր ծափահարենք։ Կոտայքը այս փուլում ունի առավելագույն 3 միավոր։ Եվ Արարատը վաստակել է 2 միավոր։ Ծափարում ենք բոլորին, երեխաներ, մենք արդեն 4-րդ փուլում ենք ու բնականաբար եթե արդեն պատրաստ եք, առաջարկում եմ ծանոթանալ 4-րդ փուլի կանոններից։ Մասնակիցները առանց ձեռքերի օգնության փափուկ գնդակը մեջքերով պահած կից քայլերով վազում են մինչև նշանակետը։ Շրջանցում այն, վերադառնում են մեկնարկային դիրքով, սակայն գնդակն անընդհատ փոխանցելով իրար։ Դե ինչ երեխաներ, պատրաստ եք սկսելու։ Ուրեմն սկսեցինք։ 3 փուլերն արդեն անցանք, 4-րդ փուլն է մեկնարկում, շատ հետաքրքիր պայքար է։ Արարատն ունի 7 միավոր, Կոտայքը 6, Արցախը 5։ Այս փուլում Արցախը պետք է փորձի ավելի շատ միավոր վաստակել մրցակիցներից պայքարի բովում մնալու համար։ Հենց դա էլ անում է Արցախը, առաջին զույգը շատ լավ պայքար է մղում ու փորձում է ստանձնել առաջատարի դերը, Կոտայքը ետ է մնում։ Տեխնիկան է պետք որսալ, մնացածը արդեն կստացվի։ Ինչը չի ստացվում Արարատի մոտ, առայժմ չեն կարողանում հասկանալ, թե ինչպես է պետք առանց գնդակը գցելու հասնել դրոշակի մոտ։ Հերթական անգամ Արարատի աղջիկ մասնակիցները չեն կարողանում անցնել փորձությունը։ Հիմա գրեթե հասել են։ Առաջին զույգն ավարտեց, Արցախի երկրորդ զույգն է գնում։ Այո, ստացվեց Արարատի աղջիկների մոտ։ Փոխանցելով, սա մի փոքր ավելի հեշտ է, կարելի ավելի արագ, կարելի է։ Հասկացել են Արցախի մարզիկները նույնպես, երկրորդ զույգը նույնպես, թե ինչպես պետք է անցնել այս վարժությունը։ Ամեն ինչ անթերի են առայժմ կատարում։ Արարատի երկրորդ զույգն է գնում, Արարատը հիմա
պայքար է մղում Կոտայքի հետ երկրորդ տեղի համար այս փուլում։ Արցախը ստացել է առավելություն, բայց տեսեք Արարատի երկու տղաները ինչպես են կարողանում հասնել ու անցնել մյուս երկու թիմերին։ Նրանք հետապան էին, հիշեցնում եմ, շատ լավ կատարեցին այս վարժությունը, իսկ Կոտայքն ու Արցախը արդեն իրար հետ են պայքարում։ Կոտայքը շարունակում է մնալ երրորդ տեղում, իսկ Արարատի երկրորդ զույգը վերադառնում է։ Մեծ առավելություն ստացավ Արարատը։ Հիմա Արցախը պետք է փորձի երկրորդն ավարտել միավորներով հավասարվելու համար, այդ դեպքում շատ ավելի համար պայքարի ականատես կլինենք։ Ճիշտ է, Արարատը ունենա արդեն շոշափելի առավելություն, բայց երկրորդ տեղի համար պայքարը կսրվի Կոտայքի ու Արցախի միջև։ Տեսեք, Արարատը արդեն ավարտում է ելույթը, երրորդ զույգն է վերադառնում։ Արցախի երրորդ զույգը դժվարությամբ է հասնում դրոշակի մոտ, ավարտում է Արարատը 2 րոպե 47 վայրկյան արդյունքով։ Արցախի երրորդ զույգը ամենայն հավանականությամբ շատ ավելի լավ արդյունք կգրանցի, քան Կոտայքը։ Այո, արդեն ակնառու է, որ Կոտայքը այս փուլում կլինի երրորդը։ Մեծ հրաշալի ու դաժան պայքար է սպասվում 5-րդ ու 6-րդ փուլերում։ Ավարտեց Արցախը ելույթը, Կոտայքը այս փուլում էլ վերջում դանդաղեց ու կլինի երրորդը։ Վերջ, Կոտայքը ևս ավարտում է ելույթը ու սեղմում են կոճակը։ Եվ այսպես, Արցախը 4-րդ փուլում վաստակել է 2 միավոր։ Կոտայքը վաստակել է 1 միավոր։ Արարատը այս փուլում ունի 3 միավոր։ Առջևում 5-րդ փուլն է, ծանոթանանք կանոններին։ Մասնակիցը վազքով մոտենում է կենտրոնում դրված բաժակներին։ Ամեն անգամ մեկ բաժակ վերցնելով տեղադրում է շրջանաձև շարված կոների վրա, որից հետո վազքով գնում է, շրջանցում նշանակետը, վերադառնում եւ բաժակները կոների վրայից տեղափոխում կենտրոն ու վազքով վերադառնում թիմակիցների մոտ։ Դե ինչ երեխաներ, պատրաստ եք։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, սկսեցինք։ Եվ այսպես 5-րդ փուլն է մեկնարկում, Կոտայքն ու Արցախը ունեն հավասար 7 միավոր, Արարատը 10 միավորով առաջատարն է։ Հիմա պայքար է ավելի շատ Կոտայքի ու Արցախի միջև։ Բարդ փորձություն չէ, արագության խնդիրն է այստեղ, պարզապես թե որ թիմն ավելի արագ կգտնվի։ Արցախը հիմա որոշակի առավելություն ունի, Արարատը կրկին դանդաղում է։ Այո, հասկացանք, որ սա Արարատի մարտավարությունն է սկզբում ինչ-ինչ պատճառներով թիմը ետ է ընկնում, հետո հավասարեցնում պայքարը ու վերջում առաջ անցնում։ Երկրորդ մասնակիցներն են գերհավասար պայքար է այս պահին, ինչպես են մարզիչները իրենց խաղացողներին նետում պայքարի դաշտ։ Ուղել է պետքն բաժակը։ Շատ հավասար պայքար է։ Մի փոքր առավելություն ունի Կոտայքը։ Երրորդ մասնակիցն է գնում Կոտայքի։ Կոտայքի առավելությունը գնալով մեծանում է։ Արարատը այս փորձությունում դեռևս երրորդն է, բայց շտապել պետք չէ։ Նախորդ 4 փուլերում մոտավորապես այսպիսի պայքարի ենք ականատես եղել։ Վերադառնում են Արարատի ու Արցախի մասնակիցները, Կոտայքի երրորդ մասնակիցը ևս ավարտում է պայքարը։ 5-րդ, 6-րդ բաժակը ևս իր տեղում է։
Այո, Կոտայքի մարզիչը շատ ակտիվ է։ Կարծես ինքը լինի պայքարի մեջ։ Հասկանալի է, որ թիմը պայքարում է մրցաշարից դուրս չմնալու համար ու հենց այսպես է պետք պատրաստվել, հենց այսպես է պետք պայքարել։ Ինչ կլինի, վերջում, ամենավերջում։ Վերադառնում է Արարատի մասնակիցը, 5-րդ մասնակիցն է գնում, նաև Կոտայքի։ Շատ հետաքրքիր է անկեղծ հետևել կողքից, թե ինչպես են այս տարիքում երեխաները պայքարում մրցաշարից դուրս չմնալու համար։ Նախ դժվար է դիտակցել այս ամենը, հետո կարողանալ ցույց դնել բոլոր կարողությունները, Արարատը ի վերջո կարողացավ ավելի արագ գտնվել, 1 վայրկյան ավելի արագ գտնվեց Արարատը ու ավարտեց ելույթը Կոտայքից 1 վայրկյան շուտ, Կոտայքը 2-րդն է, Արցախը 3-րդը, Արցախը այս պահին դառնում է հետնապահ։ Արցախը վաստակել է 1 միավոր, բարձր ծափահարենք։ Կոտայքը այս փուլում ունի 2 միավոր։ Եվ Արարատը վաստակել է 3 միավոր։ Իսկ հիմա մենք անցնում ենք արդեն 6-րդ փուլի կանոններին։ Մասնակիցը վազքով մոտենում է օղակներին, 1 ոտքով ցատկելով անցնում դրանց միջով, վազքով անցնում անիվների միջով, շրջանցում նշանակետը։ Հետադարձին որովայնի վրա պառկած դիրքով սահում անցնում է երկար արգելքի վրայով, նշված տեղում կատարում 5 տքանիստ։ Փոքր գորգերը տեղափոխելով եւ դրանց վրայով ցատկելով հասնում կոնի մոտ ու վազքով միանում թիմին։ Հաջորդ մասնակիցը փոխանցավազքը կատարում է հակառակ ուղղությամբ։ Եվ այսպես մենք սկսում ենք վերջին 6-րդ որոշիչ փուլը։ Երեխաներ պատրաստ եք։ Գնացինք։ Մեկնարկում է եզրափակիչ 6-րդ փուլը։ Արարատն արդեն ապահովել է իր տեղը մյուս շրջանում, իսկ Կոտայքն ու Արցախը կենաց մահու պայքար են տալիս մրցաշարում իրենց տեղը պահպանելու համար։ Այս փուլում կարելի է ավելի շատ ուշադրություն դարձնել Կոտայքի ու Արցախի թիմերի պայքարին, նրանք են պայքարում, նրանց մեջ է հիմնական պայքարը։ Այս պահին գրեթե հավասար պայքարը Արցախի ու Կոտայքի միջև, Արարատը նույնպես հավասարվում է։ Պետք է ճիշտ կատարել, հիմա հրահանգիչը ուղղություն է ցույց տալիս Կոտայքի մասնակցին, իսկ Արցախի մարզիկը առաջ է անցնում։ Շատ կարևոր առավելություն է սա Արցախի համար, 1 վայրկյանը նույնիսկ այս փուլում կարող է որոշիչ լինել։ Արցախը շարունակում է պահպանել շատ քիչ առավելությունը, երկրորդ մասնակիցներն են պայքարի մեջ։ Ավելի արագ կարելի է։ Կոտայքի մասնակիցը դանդաղ է շարժվում առաջ։ Փաստենք, Արարատը հավասարվում է Կոտայքին։ Վերադառնում է Արցախի երկրորդ մասնակիցը։ Շատ ճիշտ է կատարում արժությունները 1 ոտքով, օղակների միջով, այո, երրորդ մասնակիցն է գնում։ Մեծանում է Արցախի առավելությունը։ Կոտայքի համար սա անհանգստանալու տեղիք կարող է դառնալ։ Սխալ է կատարում Արարատի մասնակիցը, եթե Արցախը այս փուլում լինի առաջինը, իսկ օրինակ Կոտայքը երկրորդը, ապա միավորներով կրկին կհավասարվեն։ Վերադառնում են
Կոտայքի ու Արարատի մասնակիցները, Արարատը առաջ է անցնում Կոտայքից, շատ համառ պայքար է, չի ցանկանում զիջել նաև Արարատը, թեկուզ այն բանին, որ նա արդեն ապահովել է իր տեղը մյուս շրջանում, այն էլ առաջատարի դիրքում։ Ավելի արագ, հուշում են մարզիչն ու խաղընկերները, ետ ընկնում, Կոտայքը Արցախի 4-րդ մասնակիցն է, գնում մի փոքր, Կոտայքը կարողանում է կրճատել տարբերությունը, ավելի արագ, Արցախի մասնակիցը այստեղ դանդաղում է և հենց սրա հաշվին կարող է Կոտայքը հավասարեցնել պայքարը, Արարատն էլ շատ քիչ առավելություն ունի Կոտայքի նկատմամբ։ Ինչ պայքար է ծավալվել վերջին փուլում։ Շադրություն, վերջին մասնակիցն է գնում Արցախի։ Արարատի 4-րդ մասնակիցը վերադառնում է և հիմա Կոտայքը 3-րդն է։ Եթե այսպես ավարտվի այս մրցույթը, Կոտայքը դուրս կմնա պայքարից։ Վերջին մասնակիցը պետք է փորձի գոնե Արարատից առաջ անցնել։ Դժվար է, շատ դժվար է։ Ոչ, ամենայն հավանականությամբ Կոտայքը դուրս կմնա պայքարից։ Պայքարեցին, մինչև վերջ։ Ամեն ինչ ներդրեցին։ Անընդհատ երկրորդ տեղով էին ընթանում, բայց ամենավերջում նախ Արցախ այս պահին ավարտում է ելույթը։ Եթե Արարատն էլ լինի երկրորդը, պետք է Կոտայքին ծափահարենք ու հաջողություն մաղթենք։ Վերջ, Արարատը նույնպես ավարտում է ելույթը և փաստացի Կոտայքը դուրս է մնում հետագա պայքարից։ Հոգնել է արդեն Կոտայքի 5-րդ մասնակիցը, վերջ, Կոտայքը ավարտում է ելույթը մանկական լիգա մրցաշարում։ B խմբի երկրորդ մրցութային օրվա 6-րդ փուլն ավարտված է, մենք արդեն գիտենք, թե որ թիմն է լքելու այսօրվա մրցապայքարը և այսպես ամփոփենք արդյունքները։ Արարատը վաստակել է 2 միավոր, բարձր ծափահարենք Արարատ թիմին։ Կոտայքը ունի 1 միավոր։ Եվ Արցախը ունի 3 միավոր։ Սա 6-րդ փուլի արդյունքներն էին, իսկ հիմա բոլոր 6 փուլերի արդյունքներով։ Բացարձակ առաջատարն է Արարատը, 15 միավոր։ Երկրորդ տեղում է Արցախը, 11 միավոր։ Եվ երրորդ հորիզոնականում է Կոտայքի թիմը, ընդամենը 10 միավորով, 1 միավորի տարբերությամբ։ Սիրելի Կոտայքի թիմ, ձեզ շատ ենք սիրել, շատ լավ պայքարեցիք, հանկարծ չվհատվեք, չտխրեք և չհիասթափվեք, ձեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Եվ Իմ քայլը հիմնադրամը խրախուսական մրցանակներ է պատրաստել Կոտայքի թիմի համար, խնդրեմ աղջիկներ, նվերները ուշադիր որ լինեք, նաև պայուսակների վրա գրված է մարդիկ առանց պլաստիկի, Հայաստանն առանց պլաստիկ թափոնների։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուրս պետք է շատ ուշադիր լինենք շրջակա միջավայրին։ Երեխաներ, ևս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ, շնորհավորում ենք բոլոր մյուս 2 թիմերին։ Այս թիմերի հետ մենք դեռ կհանդիպենք, իսկ Կոտայքին ևս մեկ անգամ մաղթում ենք հաջողություն։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեկ շաբաթից դուք ականատես կլինեք G խմբի 3 թիմերի խաղերին, այնպես որ բաց մի թողեք հնարավորությունը և միացեք մեզ։ Եթերում է մանկական լիգա։